Արմը կրչան այսօր դատական նիստի ժամանակ Նարեկ Մալյանն էլ ասաց, որ ոսկե պարում հա ստեղծված իրավիճակը թողած մենք իստեղ ինչ-որ հարցեր ենք քննարկում։ Ինչ կասեք ընդհանրապես ստեղծված իրավիճակի եւ դատական նիստը կեսից ընդհատելու, լրագրողներին եւ ներկաներին դուրս հանելու հետ կապված։ Բնական է Նարեկի ցավը տանեմ, բնական է որ իր համար հայրենիքը ավելի կարևոր, քան իր անձնական ինքը տենց պետք ասել, բայց այդ սաղ իրար հետ կապված է, քանի դեռ էս իշխանություններն են։ Ոսկե պարնել ենք տալու, տավուշնել ենք տալու, մինչև Երևան տալու ենք ուսից ուժեղ տղեկներ, Նարեկի նման, Աշոտյանի նման, Նարեկ Սամսոնյանի, Վազգեն Սաղաթելյանի, բոլորին ազատություն թողնի, այս ուժեղ տղեկը, որ կարան խանգարեն դրան, դրա համար իրանց փակում են։ Այս է իշխանապողություն, մինչև չարվի, այս տղեկը նստելու են, երկիրն էլ էլի սենց կալանավորված մնալու։ Այսօր մեր Հայաստանի Հանրապետությունն է կալանավորված, մենակ այս ուժեղ տղեկը չեն կալանավորված, ամբողջ Հայաստանի Հանրապետությունը կալանավորված է, այդ դրանից պետք է ազատագրենք, այդ վաղ այս տղեկը կազմ։ Պարոն Կրճան, արտադրության նախարարն ասում է Հայաստանում քաղբանտարկյալներ չկան։ Դե սխալ է ասում, սխալ է, ոնց չկան, բայց այս տղեկը ինչ է, նա ուրեմն Հայաստանում քաղբանտարկյալները շատ են, բայց այս 5 տղեկ Աշոտյան, Նարեկ Մալյան, Նարեկ Սամսոնյան, Վազգեն Սաղաթելյան, մեկ էլ Մամիկոն ասեն, ասենք բաց այդ քաղբանտարկյալներին, բաց այդ, որ ասենք այն ամենայն քոր մարդն էլ դա տենում է, հասկանում եք, բայց իրականում քաղբանտարկյալներ այսօր շատ են, բայց այս 5-ը բաց այդ քաղբանտարկյալներին։ Ասում է, էլի, եթե այս իշխանության արդարադարձության նախարարը տեց պետք է ասի, որ հակառակ ասի, գործից կանեն։ Իշխանության հետ ամեն ինչ պարզ է, բայց նույն լոզունգներն ասում են նաև, օրինակ, Ֆրանսիայի դեսպանը, որ ժողովրդավար է դարձել Հայաստանը ավելի քան երբևէ։ Ֆրանսիայի դեսպանը Եվրոպան առհասարակ իսպանին օգտագործում է այս իշխանություններին իրանց շահերի համար, դրա համար տենց ասում են։ Բա որ ժողովրդավար, եթե այստեղ ըլներ իրոք ժողովրդավարություն, ես միշտ ասեմ, ժողովրդավարությունը զենք։ Այդ զենքից էլ ենք մենք զրկված, ամբողջ աշխարհը մեզ կօգնել, եթե ստեղլներ ժողովրդավարություն, օգնում են մեզ հիմա, չեն օգնում, չէ, չեն օգնում, չէ, գրավելով թուրքերը մեզ, ճանշելով անընդհատ գալիս են, եթե իրականում ժողովրդավար լինենք, աշխարհը մեզ կօգնել, հենց որ չեն օգնում, այ դա էլ է խոսում նրա մասին, որ ժողովրդավար չեն, իսկ որ մի հատ թարս ճլոտ չեն տալիս, հələ որ այս իշխանություններին Եվրոպան, դա նրա համար է, որտեվ հələ օգտագործում են, իրանց շահերը ավելի բարձր են, քան ընդհանուր այդ գաղափարը, ժողովրդավարության գաղափարը, այս պայն իրանք ավելի կարևոր շահեր ունեն ու այդ շահերի համար օգտագործում են այս իշխանությունների, դրա համար են տենց ասում, որտեղ օգտագործում են, բայց վաղը չէ մյուս օրը այդ թարս ճլոտին իրանք էլ են տալու, այստեղ ժողովրդավարություն չկա, վաղը չէ մյուս օրը այս իշխանությունները ոչ մի երկրում տեղ չեն ունենալու, այդ վաղ կասեն դուք ցեսքի տեղ տան, դուք ժողովրդավար էլ չեք, ուզում ասեմ այդ ճլոտին էլ սպասեք աշխարհի կողմից, այս պայն ուղղակի տենցապետ դրա համար են տենց ասում, թե չէ իրանք էլ են տենում, որ այստեղ ժողովրդավարություն չկա, այդ քորը որ տենա Եվրոպայի, Ֆրանսիայի դեսպանը չի տենա։ Շնորհակալություն։